Սխարպլի մող աբորջոմիս մունիցիպալիտետի սոպլ զանալթար մոմխթար ավտոսար զաոշյամ տխովաս սոգրատի դյան մոմավալի տրայլերի սավարավ դոտ կուտայիսի դյան մոմավալ ծարիլ միրու ավտոբուս դայջախա։ Չեջախը բիշատ է դատ միրու ավտոբուս Համետ սատ որմուզատ խոտինեցուս է շեմով իտական կոպիլ է աշի ինպորմացի ավտուսակզավ շեմտովիս գամում։ Նովետ իտտը դակտո ես էտի գրոմարի ոպարով ես էգիս ամաշուտո տակսի դա այլերի որլոս պերմես երբնեն էրթանիսի շեջախելուլեկի դա որու եսեկի դա ծեցխլի, մու ախտինեց լեպիդասիա, սվա ինպրումպսի առակտերիտ։ Այս ամաշուտո տակսիս մտղոլի ժո